Բարև ձեզ, Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցն այսօր Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության և հոգեբանության ֆակուլտետի անձի հոգեբանության ամբիոնի վարիչ Նարինե Խաչատրյանի հետ։ Տիկին Խաչատրյան, շնորհակալություն հրավերին արձագանքելու համար։ Զրույցի թեման 44-օրյա պատերազմն է, պատերազմի հետևանքը։ Հաղթահարելի նման մասշտաբի սթրեսը առհասարակ, և ինչպես, որտեղից վերցնել այդ ռեսուրսը, որով հնարավոր է հաղթահարել։ Իհարկե հնարավոր է հաղթահարել, սակայն դա դժվար ճանապարհ է և որոշակի ջանքեր են պետք և աշխատանք է պետք հաղթահարելու համար։ Իհարկե, այստեղ միայն այս դաշտում չի լուծում, այստեղ հասարակական որոշակի օրինաչափություններ կան, քաղաքական որոշակի լուծումներ, որոշումներ պիտի լինեն։ Հոգեբանական գիտելիքի տեսանկյունից իհարկե կարելի ասել, որ հոգեկրթությունը այստեղ շատ մեծ դեր կարող է ունենալ, հասկանալու համար, նախ կիսելու այն, ինչ ապրեցինք մենք և հատկապես, մասնավորապես այն մարդիկ, ովքեր անմիջապես կրեցին այդ դժվար փորձառությունը, հասկանալու իրենց, հասկանալու այն ապրումները, որոնք որ իրենք ունեն, որովհետև այդ տրավմատիկ փորձառությունը, ես ախտաբանական լեզվով չեմ ուզում խոսել և մասնագիտական լեզվով չեմ ուզում խոսել, մեծ հաշվով սա էգզիստենցիալ խնդիր է, որը կապված է կյանքի վերաիմաստավորման հետ։ Այսինքն, այսպես ասեմ, մենք դատապարտված ենք վերաիմաստավորել, որովհետև այլ ելք չունենք։ Եվ ինչպես ասում են էգզիստենցիալ փիլիսոփաները, ասում են, երբ որ մենք բախվում ենք մի ծայրահեղ իրավիճակի, հա, այսպես շատ ցավալի իրավիճակի, մենք ավելի լավ ենք հասկանում մեր գոյությունը, մեր լինելիությունը, և դա ստիպում է մեզ վերաիմաստավորել և գտնել նոր հիմքեր, նոր իմաստներ և դրանով կառուցել ապագան։ Երբ ասում եք, մենք նկատի ունենք, որ դա պես հասարակական գործողություն է լինելու, թե յուրաքանչյուր անհատի վերաբերմունքն է, յուրաքանչյուր անհատի վերաիմաստավորմամբ կարելի է պես ստանալ ավելի մեծ մասշտաբային վերաիմաստավորում ազգային, հասարակական, երևի բոլոր մակարդակներում, որտեղ սա այսպես առանձին մասնավոր մի իրադարձություն չէր, հա, խնդիր չէր, և անհատի մակարդակում իհարկե, և հասարակության մակարդակում, և նաև քաղաքականության կարծում եմ մակարդակում, և երկու ճանապարհներն էլ պիտի լինեն, և ներքևից վերև, և վերևից ներքև։ Այդ դեպքում հարց առաջանում ինչպես։ Իհարկե դժվար է, մենք ոչ մեկս չունենք այսպես լուծումներ, մենք պիտի աշխատենք այդ ուղությամբ, որ գտնենք ելքեր։ Ախտաբանական լեզվով չեմ ուզում ասել, բայց այդ հոգետրավման, որ մարդը ապրում է, դա միայն ուղղակի ֆիզիկական վնասը չէ, դա հոգեբանական վնաս է, հա, որ մարդը կրում է, և տեսեք, դա առնչվում է նաև կորստի հետ, և կոնկրետ մեր պարագայում, հա, դա նաև կորուստ էր, կորուստ էր հողերի, կորուստ էր մարդկանց, բայց դա միայն ֆիզիկական չէր, դրա հետ մենք ունեցանք հարաբերությունների կորուստ, այն մեր իմաստավորված հարաբերությունները, որոնք որ մենք ունեինք, հույսի, պլանների կորուստ, որոշակի ծրագրերի, հա, որոշակի էմոցիոնալ դաշտի, որ մենք ունեինք մեր հարազատների հետ, և մեծ հաշվով այս ամեն ինչն է կառուցում մեր եսը։ Եվ մեծ հաշվով կարելի ասել, որ սա եսի կորուստ է և որոշակի ինքնության կորուստ է, ինչքան էլ, չգիտեմ, ցավոտ դա լինի, բայց եթե ռեալիստ լինենք, այդպես է, բայց սա չի նշանակում, որ այդպես և վերջ, որտև այս գիտակցումը դրա, հա, ստիպում է մարդուն գտնել, որտեղ ֆիզիկապես մենք ներկա ենք, և երևի այսպես ասեմ, որ մեր մարմինը կարծես ձգողական ուժ ունի, ծանրության, հա, այդ ուժը, մենք պիտի վերադառնանք մեր մարմին, որտեղ մենք կանք, և փորձենք գտնել որոշակի հիմքեր, իսկ դա վերաիմաստավորման ճանապարհով մենք կարող ենք անել, որը էլի մեզ հիմք կտա շարունակելու ապրել։
Իհարկե, անհատների համար սա առանձին մարդկանց համար շատ ունիկալ փորձառություն է։ Չկա համանման։ Միգուցե ինչ-որ ընդհանուր գծեր կան, բայց սուբյեկտիվ ապրումների մեջ մարդիկ շատ տարբեր են ապրում այդ փորձառությունը։ Գուցե անդրադառնանք ավելի կոնկրետ հենց այն մարդկանց, որոնց զգացողությունները թերևս որոշակի նույնականացում ունեն այն զինվորների, որոնք վերադարձել են պատերազմից, այսինքն այդ մարդկանց համար կան կոնկրետ խորհուրդներ, գործնական, որոնք կիրառելով կարող են ավելի արագ անցնել այդ վերաիմաստավորման ճանապարհը։ Նու մենք օգտվում ենք այն գործիքներից, այն միջոցներից տրավմայի հաղթահարման, հա, որը կա մշակված հոգեթերապևտիկ աշխատանքի մեջ։ Դա առաջին հերթին ներկայում գտնվելն է եւ կարողանալ օգնել մարդուն, որ ինքը հասկանա, որ ինքը ներկայում է գտնվում, որովհետեւ մարդիկ սովորաբար այդ ժամանակ գտնվում են անցյալում, այդ հիշողությունները, մտքերը, չարած խոսքերը, չարած գործողությունները։ Շատ հաճախ մարդիկ ունենում են նաև որոշակի մեղքի զգացում, որ չկարողացան օգնել ընկերոջը, որ մի բան չկարողացան անել, զգալ անպայման ներկան։ Այստեղից ենք մենք հիմնականում աշխատում, հա, բերել ներկա և նորմավորել փորձը, նորմալիզացնել փորձը, ինչ հասա նշանակում, որ բոլոր դրսևորումները, լինեն դա մեղքի զգացում, լինի զայրույթ, լինի թշնամանք, բոլոր զգացողությունները ընդունելի են, բոլոր զգացողությունները բնական են, որովհետև մարդիկ բախվել են գոյության վտանգի հետ, հա, և դա առաջացնում է մարդկանց մոտ տարբեր պաշտպանական դրսևորումներ, բնազդային անգամ որոշակի վարքային միտումներ, և շատ հաճախ մենք դրանք զսպում ենք կամ չենք ունենում հնարավորություն դրանք դրսևորելու, հա, դրա համար մեր հոգեկանը այդ իմաստով իմաստուն է և ինքը տարբեր դրսևորումներ ունի։ Մի գուցե արտաքին հայացքից թվա ախտաբանական են այդ դրսևորումները, ու հետագայում դա կպարզվի ինչպիսի դրսևորումներ են, բայց դրանք բոլորը ընդունելի են, բնական են, և դրանք պիտի արտահայտվեն։ Մարդիկ պիտի ունենան տեղ, վայր, տեղ, մարդ, ում հետ կարող են խոսել, որտեղ այդ էմոցիաները, այդ մտքերը պիտի արտահայտվեն։ Բնականաբար դա դժվար է, և շատ հաճախ մեր հոգեկանը աշխատում է այնպես, որ հեռանում է դրանից, խուսափում է։ Որոշ ժամանակ դա բնական է, բայց ինչ-որ ժամանակ հետո այդ մարդն է որոշում բնականաբար, որովհետև մենք չենք կարող ստիպել մարդուն, որ ինքը արտահայտի, որովհետև դա կարող է շատ ուժեղ լինի, ինքը չդիմանա դրան, հա, բայց մոտավորապես սկզբունքը այդպիսին է, ինչ-որ ժամանակ հետո դրանք պիտի վերհանվեն, դրանք պիտի ապրվեն, և այս իմաստով մասնագիտական օգնությունը, հոգեբանի օգնությունը դրանում է կայանում, այսինքն հոգեբանը ստեղծում է այն հարաբերությունները, այն միջավայրը, որտեղ որ մարդը կարող է արտահայտվել, որտեղ շատ հաճախ այն էլ մեր հասարակությունում ես երևի դա կուզենայի շեշտել, ճիշտ է, ինչ-որ օրինաչափություններ կան, ասենք տրավմատիկ փորձառության, բայց հարաբերությունների մշակույթն էլ դեր ունի մեր մշակույթում, քանի որ մենք շատ սահմանների տեսանկյունից երևի, հա, անձնային սահմանների տեսանկյունից շատ, չգիտեմ, ազատ ենք, թե խախտում ենք շատ հաճախ անձնային սահմանները, շատ հաճախ մարդիկ նաև մտահոգ են, թե, պատկերացնում եք, այդ փորձառություն ունեցող մարդը հլը մի հատ էլ մտածում է, ինչ ռեակցիա կտան շրջապատողները կամ ինչ կասեն, հա, որպիսի անգամ չլսի այդ գնահատականները կամ չմտածված ինչ-որ խոսքը, հա, դա էլ է իրան ինչ-որ տեղ կաշկանդում, որ ինքը արտահայտի։ Ես խնդրեցի խորհուրդներ տալ գործնական պատերազմից վերադարձած մարդկանց, բայց թերևս ավելի շատ խորհրդի կարիք ունենք հենց մենք, ընտանիքի, հասարակության անդամներս, հասկանալու համար, թե ինչպես մեզ պետք է պահենք և ինչ հատկապես չպետք է անել հանդիպելով զինվորների։ Տեսեք, մասնագիտական օգնությունը իհարկե իր տեղը ունի,
բայց ես էլի որպես մասնագետ շատ եմ կարևորում եւ հոգեբանության մեջ էլ դա կա անմիջական միջավայրի կարևորությունը, որտեւ շատ բան, շատ հնարավորություններ, շատ ռեսուրսներ տալիս է անմիջական մեր միջավայրը, որտեւ մասնագետի հետ, հա, դու շփվում ես ինչ որ ժամանակ, բայց քո կյանքը իրականում, հա, դու ապրում ես քո շրջապատում։ Եվ իհարկե նաև այս շրջապատի հոգեկրթությունն է շատ կարևորում, ինչ իմաստով, որ ինչպես վերաբերվել, ինչպես մոտենալ, ինչպես արձագանքել, հա։ Եվ այստեղ իսկապես դասական մի քանի բան կա, որ երևի կուզենայի ասել։ Նախ առաջին հերթին շատ կարևոր է ոչ թե ես ինչ ասեցի, այլ այն, որ ես իրա կողքն եմ, անգամ ուղակի լուր, բայց իրա կողքն եմ։ Եվ եթե մարդ չի ուզում, որ դու խախտես իր տարածքը, դու միայն ցույց տուր, որ դու իրա կողքն ես։ Իհարկե մարդկանց այդ վիճակում միայնակ թողնել պետք չի, պիտի ցույց տալ, որ մենք իրանց կողքն ենք եւ ամեն պահ կարող ենք արձագանքել, եթե ինքը դրա կարիք ունի, ուշադիր լինել իրենց կարիքներին, այսինքն մարդ ուզում է, որ մենք խոսենք, թե մարդը չի ուզում, որ մենք խոսենք, մարդ ուզում է առանձնանալ, մենք թույլ տանք, որ ինքը առանձնանալ։ Երբեմն շատ դրական, այսպես կարիքից ելնելով մենք մտածում ենք, որ մենք պիտի իր կողքը լինենք, զբաղեցնենք իրան, հա, որը դրական է, լավ է, բայց միևնույն ժամանակ շատ զգահուն լինենք մարդու կարիքին, որտեւ այդ պահին կարող ենք ուզում են միայնակ մնալ։ Միայնակ մնալ չի նշանակում օտարվել, թեպետ այս մյուս վտանգը կարող է լինի։ Այստեղ քիչ առաջ չասեցի դրա մասին, բայց օտարվելը սեփական փորձառությունից, թեկուզ ցավագին փորձառությունից, այդ նշանակում է օտարվել եսից։ Ինչպես զգալ, որ դա տեղի ունենա։ Դա կարելի է զգալ, երբ որ օրինակ մարդը, ասենք, անտարբեր է իր ֆիզիկականի նկատմամբ, հա, իր մարմնի նկատմամբ, իհարկե չի ուզում շփվել, հեռանում է մարդկանցից, դա կարող է ֆիզիոլոգիական դրսևորումներ էլ ունենալ, քնի խանգարում, ախորժակի խանգարում, հա, դրանք իհարկե բնական են, նորից եմ ասում, բնական են, ենթադրենք սկզբնական ժամանակահատվածում, երբ որ մարդը նոր է այդ փորձառությունը ունեցել, բայց պիտի զգայուն լինենք, հասկանում եք, այստեղ սենց մի գուցե պարադոքսալ ինչ-որ բան կա, հա, եւ պիտի ուշադիր լինենք, կարիքին արձագանքենք, բայց միևնույն ժամանակ չխախտենք այն սահմանը, չլինի դա շատ, չլինի դա շատ կպչուն, հա, որից մարդը կարող է խուսափել, այս զգայուն լինելը երևի դա կնշեի։ լսել մարդուն, լսել առանց քննադատելու, առանց կարծիք հայտնելու, որը իրականում շատ դժվար է եւ մեր իրականության մեջ, կարծես մենք, սա գիտեք, ավտոմատ, այսպես կարծրատիպականացված վարքաձևեր են, որոնք մենք սերտել ենք, բայց որոնք միշտ չի, որ օգտակար են այս իրավիճակում։ Երբ որ մարդ մեզ մի բան է պատմում, մենք կարծես պարտավոր ենք զգում մի բան ասել, բայց այդ մեր ասելը պիտի մենք այս դեպքում կարողանանք այնպես ասել, որ մենք ցույց տանք, որ մենք իրեն ենք հասկանում, ոչ թե մենք կարծիք ասենք, որտեվ այդ կարծիքի մեջ կարող է քննադատություն լինի, ու մենք չիմանանք, թե քանի որ դիմացինը խոցելի է, ավելի խոցելի է, ավելի զգայուն է, չիմանանք այդ մեր մտքի մեջ մենք հանկարծ չվնասենք իրեն, հա, ու անգամ եթե տեղին ինչ-որ մի բան չասեցինք, հա, եւ զգացինք նորից մարդու ռեակցիայից, կարողանանք ուղղակի ընդունենք ու ասենք, որ ներողություն խնդրենք ու ասել, կներես, ես չկարողացա զգալ այդ պահին։ Այսինքն ավելի շուտ լսենք, քանի որ գուցե անգամ մեզ էլ ուղված չէ այդ պատմությունը, մարդը պատմում է ուղղակի իր ներսը այդպես դատարկելու համար, եւ ամենևին էական չէ այդպես անմիջապես կարծիք, տեսակետ, դիրքորոշում հայտնելը, դա մեկ, որ պետք է իմանալ։ Կուզենայի մի քանի բան ասել, քանի որ մեր խոսակցությունը գնաց այս հունով, որոշակի բաներ կա, որ ասենք խորհուրդ ենք տալիս, որ չարժի դա ասել միջավայրը, հա, հարազատները, որ պինդ եղիր այսինչի համար, ասենք պինդ եղիր քո մյուս երեխաների համար, թվում է, թե տրամաբանական է, բայց այնուամենայնիվ դրանով մենք մերժում ենք մարդու թեկուս այդ պահին, այդ ժամանակահատվածում թույլ լինելու
զգացողությունը, կամ հատկապես տղամարդիկ, հա, որ չեն ուզում կիսվեն, որ մտածում են դա տղամարդկային չէ, հուզվել, կիսվել եւ այլն, հա, այս բանը, որ դու տղամարդ ես, կամ մարդիկ իրենք իրենց համոզում են, որ ես տղամարդ եմ, ես պիտի հաղթահարեմ, իհարկե պիտի հաղթահարի, բայց այնուամենայնիվ այդ դա հնարավոր է բերի նրան, որ նա օտարվի իր ապրումից։ Իսկ ճիշտն ասած, մենք պիտի այդ ցավի կրողը լինենք, էլի միգուցե բան եմ ասում, ոչ ստանդարտ միգուցե բան եմ ասում, բայց այդ ցավի կրողը պիտի լինենք, պիտի ապրենք այդ ցավը, սկզբից մարմնական, հուզական, որ կարողանանք հետո վերաիմաստավորել դա, այդպես գտնենք ելքը, ոչ թե արհեստական դրսից այսպես լուծումներ գտնենք, հա, այլ վերաիմաստավորել դա է նշանակում, ոչ թե ընդունված մի կաղապար, որը որ կա, հա, ու դա մենք սերտ ենք ուղակի։ Ճիշտ է, մենք կարող ենք լսել, զգայուն լինել, բայց մենք չպտի օտարվենք մեր փորձառությունից։ Երբ հոգեբանների հետ պատերազմից հետո զրուցում ենք, շատերը նկատել են, որ բաժանությունները շատացել են ընտանիքներում, քանի որ ընտանիքի անդամները այդ ջերմությունն են ակնկալում, որը կար մինչև պատերազմը, սակայն հասկանալի է, որ վերադարձել է լրիվ այլ մարդ, այլ արժեքներով, կյանքի այլ ընկալումներով, եւ այդ ջերմությունը ինքը գուցե ունի այդ ջերմության անհրաժեշտությունը, մի խոսքով առաջանում է ձեր նշած խզումը եւ բաժանություններ են լինում, կա որևէ բանաձև ունիվերսալ կամ որևէ խորհուրդ, որը հնարավորություն կտա կողմերին, քանի որ ընտանիքի անդամներին հետ կարելի է հասկանալ, նրանք են ստրեսի մեջ, որևէ ձևով ընդհանուր հայտարարի գալ եւ խուսափել այդպես ծայրահեղ քայլերից։ Դե սկզբունքները այն սկզբունքներ են, որը կապված է այն մի քիչ առաջ, որ ասեցի, այ հոգատար լինել, զգայուն լինել, համբերատար լինել, լսել։ Այո, եթե մեր կողքը կա մարդ, որը այդ տրավմատիկ փորձառությունն է ապրել, իհարկե մենք ավելի ուշադիր պիտի լինենք, բայց իհարկե դա չի նշանակում, որ հետագայում դա կարող է դառնալ որոշակի, չեմ ուզենա անգամ դա ասել, բայց երբեմն կարող է դա դառնալ հետագայում որոշակի մանիպուլատիվ կամ հակառակը, երբ որ դու ամբողջությամբ այսպես պիտի ամեն ինչ անես այդ մարդու համար, չէ, այդպեսին չպիտի լինեն հարաբերությունները, չպիտի մեկը վերցնի բեր մյուսի համար, որտեվ յուրաքանչյուրը պիտի կրի իր չափ, կարելի ասել, պարտականությունը, պարտավորությունը սեփական ցավը, սեփական ապրումները հաղթահարելու համար։ Կողքի մարդիկ աջակցողն են, կողքի մարդիկ միջավայրը ստեղծողն են, կողքի մարդիկ անվտանգությունը ստեղծողն են, սերը տվողն են, հա, անքնադատորեն չվերաբերվողն են, եւ այդ ամոքի չէ, դա շատ կարեւոր է, որպեսի մարդը կարողանա այդ իր, ուրեմն, փորձառությամբ, այդ իր ծանր, հա, կարելի ասել, եսի կորստով կարողանա կամաց-կամաց վերակնտնել իրեն։ Բնականաբար շատ հաճախ այդ, որ դուք ասցիք բաժանությունները, թվում է, թե պիտի նույն ձևի լինի, բայց կարող է եւ նույն ձևով չլինեն հարաբերությունները, հարաբերություններն էլ վերաիմաստավորելու կարիք ունեն, որովհետեւ եթե մենք ասում ենք, որ մենք վերաիմաստավորման կարիք ունենք եւ մենք եսը կորցրել ենք եւ մենք պիտի գտնենք նոր հիմքեր այդ եսի, ապա հարաբերություններն էլ կարող են վերափոխվել։ Ուղղակի այստեղ ջանք է պետք, աշխատանք է պետք այս ուղությամբ, եւ դրա համար է կարեւորում շատ հոգեկրթությունը։ Այսինքն, իրոք ինչ ասում գիտությունը, ինչ ա նշանակում ֆիզիոլոգիապես ապրել այդ ցավը, այդ կորուստը, այդ տրավման, ինչ ա նշանակում հոգեբանորեն ապրել։ Այդ կրթությունը որտեղից կարելի է ձեռք բերել, դա պետք է այդպես կամավոր սկզբունքով մարդիկ մտածեն, որ ունեն դրա կարիքը, բաց են համացանցը, կարդան, այսինքն ո՞րն է այդ ճանապարհը այդ կրթությունը ստանալու։ Իհարկե դա կարող են անհատներն էլ անեն, բայց եթե մենք խոսում ենք, որ մենք պիտի տարբեր մակարդակներում այդ հարցը լուծել, իհարկե դա տարբեր արդեն ինստանցիաների խնդիրն է, հանրային առողջության, քաղաքականության մեջ դա պիտի մտնի, եւ հանրային առողջության
առողջության քաղաքականության մեջ այդ հոգեկրթության էլեմենտը ոչ միայն այս դեպքում ընդհանրապես շատ կարևոր է, ընդհանրապես առողջ վարքի սովորության ձևավորման համար։ Դա պիտի մտնի քաղաքականության մեջ եւ տարբեր հաստատություններում առաջին հերթին կրթական եւ նաեւ առողջապահական կազմակերպություններում եւ ոչ միայն, բայց առաջին հերթին եմ ասում, բայց անգամ այլ կազմակերպություններում այդ էլեմենտը ես կարծում եմ, որ պետք է մտնի։ Հատկապես հիմա պատերազմից հետո զանազան վախեր ունենք բոլորս, սկսած ֆիզիկական անվտանգության վախից, հուսահատությունից, ապագա չտեսնելու այդպես հեռանկարից, սա այսպես քանի որ համաժողովրդական եւ խնդիր կարող եմ նշել, քանի որ յուրաքանչյուրս այս կամ այն կերպ զգում ենք այդ էմոցիաները, ինչ եք կարծում, սրանք հաղթահարելի սթրեսներ են, այսինքն այդ հուսահատությունից դուրս գալ հնարավոր է այդպես այս մասշտաբով։ Հնարավոր է, իհարկե հնարավոր է, բայց դա չի նշանակում, դա չի նշանակում ապահովագրում ամեն ինչից։ Ես դա կուզենայի շեշտել, որովհետև կյանքում ամեն ինչ կարող է լինել։ Կորուստները որոնք են։ Տարբեր բաներ կարող է կորուստ լինել, բաժանությունն էլ է կորուստ, մահը, աշխատանքի կորուստը, հա։ Ամեն ինչ կորուստ ընդհանրապես կյանքի մի մասն է։ Հաղթահարել տվյալ փուլում չի նշանակում, որ մենք դրանով ապահովագրում ենք։ Մենք պիտի սովորենք հատկապես հիմա, մի քիչ ավելի գլոբալ ստացվեց, հա, այս հարցից հետո, մենք հիմա անորոշության դարաշրջանում ենք, այլ ասել, հատկապես համավարակի այս ազդեցությունը։ Իհարկե մարդու միտքը, ճիշտ ասած, այսպես ուզում է հստակ պատասխաններ, ուզում է փակել անորոշությունը, որը կարևոր է, որտեղ անորոշության դեպքում մենք տագնապ ենք զգում։ Մենք կարող ենք ժամանակավոր, ռեալ, տվյալ հատվածի համար, տվյալ ժամանակահատվածի համար դա անել, այսինքն գտնել հիմքեր, հիմնավորել փաստեր, փաստերով իրականության հետ կապ ունենալ։ Այս սա, գիտեք, շատ հաճախ խնդիրը, ես մի քիչ մայլի գլոբալ եմ խոսում, շատ հաճախ մենք փախնում ենք իրականությունից եւ մեր, այսպես, չգիտեմ, երևակայության մեջ կամ անցյալի մեջ ենք ինչ որ բաներ փորձում գտնել, բայց կապը պահել իրականության հետ շատ կարեւոր է, որտեւ իրականությունը մեզ օգնում է լինել այստեղ եւ հիմա եւ ընդունել այդ մարտահրավերները։ Անորոշություն երևի թե միշտ լինելու է, մենք պիտի կարողանանք, այսպես ասեմ, կառավարենք մեր տագնապայնության աստիճանը։ Տագնապը ընդհանրապես հնար չի վերացնել։ Տագնապը շատ կարևոր եւ վախը շատ կարևոր մեխանիզմներ են մեր գոյատևման, ինքնապաշտպանության, առանց դրա չի կարող լինել։ Խնդիրը նրանում է, ինչպես ենք մենք ընկալում իրողությունը, հա, սա արդեն հոգեբանական դաշտում, մակարդակում, որտեղ մենք ավելի շատ տրավմա ենք զգում ապրում նրանից, թե մենք ինչ ոնց ենք մեկնաբանում այդ իրողությունը, եւ աշխատանք այստեղ է կատարվում ավելի շատ։ Եթե մենք աղճատում ենք իրականությունը, եթե մենք հիմնավորված բաներ չունենք եւ մենք, չգիտեմ, միգուցե անցյալ փորձից կամ լսելով լուրեր են տարածվում, այսպես են ասում, այնպես են ասում, հա, իսկ իրականում մենք գիտենք, որ նաև մեդիա դաշտում եւ այսպես լրատվական դաշտում շատ կան այդ հատկապես նորությունները, նյութերը, որոնք մարդկանց ավելի անորոշության մեջ են գցում, սա մի քիչ ուրիշ դաշտ է արդեն, բայց այնուամենայնիվ կապը պահել իրականության հետ, տեստ անել իրականությունը, այսինքն գտնել հիմնավորումներ, վերլուծել, հա, նայել մեկ այլ մարդկանց փորձառությունը, եւ դա իհարկե որոշ չափով օգնում է եզրակացությունները, որոշակի չափով օգնում է տագնապը կառավարելու համար։ Մենք յուրաքանչյուրս կարող ենք մեր գիտելիքի, կրթության, էմոցիոնալ դաշտի սահմաններում որևէ լուծում փորձել գտնել։ Կառավարությունը, այսինքն, կարող է առաջարկել ոչ թե ուղղակի լուծումներ, այլ ստեղծել մի միջավայր, որտեղ տագնապարնությունը հնարավորինս կպակասի, կմեղման, այսինքն պետության դեր այդ առումով, որքանով էական է ձեր կարծիքով։
լսել այդ մարդկանց, տեղյակ լինել այդ մարդկանց կյանքի, մարդիկ, ովքեր ունեցել են այդ փորձառությունը, դա շատ լուծումներ կարող է բերել։ Մարդիկ, եթե հիմա մենք խոսում ենք պատերազմի մասին, մենք ունենք անհայտ կորած մարդիկ, գերիներ եւ այլն, մենք այդ մարդկանց փորձառությունը, հա, իհարկե իրենց թույլ տվությամբ հանրայնացնենք երևի, տեսնենք այս մարդիկ ինչով են անցել։ Դա կլինի նաև, որտեվ շատ հաճախ մարդիկ նաև, գիտեք, ուշադրության պակաս ունեն, իրեն գիտեն, որ իրանց մասին չգիտեն, շատերը ասում են, որ ինձ ոչ մեկ չի հասկանա ես ինչ եմ ապրում, իրոք կիսել այդ մարդկանց, ասենք կիսել, մենք մտերիմները կիսում են դա, ասենք մասնագետները կիսում են այդ փորձառությունը, բայց այդ մարդիկ դրա կարիք ունեն նաև, հա, ուշադիր լինել այդ մարդկանց նկատմամբ։ Ես հոգեբանական տեսանկյունից եմ ասում, քաղաքական լուծումների, եւ մի գուցե դա, մի գուցե կարող է տալ որոշակի լուծումներ եւ բերել որոշակի չափի հաշտեցման, որտեղ ինձ թվում է, իմ այսպես կարծիքն է, որ մենք հաշտության խնդիր ունենք ինքներս մեզ հետ ներսում, հա, ես նույնպես եմ ասում, քաղաքական տեսանկյունից չեմ ասում, հա, որոշ ուժեր, որոշ ինչ-որ նպատակների համար ինչ-որ բաներ են անում, իշխանություն պահելու, իշխանություն վերցնելու, այս սա խնդիր է, սա խնդիր է, իսկ եթե մենք կենտրոնանանք այդ մարդկանց ցավի, գիսենք այդ մարդկանց փորձառությունը, սա կարող է հնարավորություն տալ հաշտության, որտեվ մենք մի խնդիր ունենք միասնական, մենք, որ դուք ասեցիք, հարց տվեցիք, ինչպես մենք հաղթահարենք, ես կարծում եմ սա կարող է լինել որոշակի կարևոր խնդիրներից մեկը, որի շուրջ, հա, թեկուզ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ կարողանան որոշակի ձևով միավորվել, որտեվ այս լուծումը միայն անհատի մակարդակում չի, եթե մենք խոսում ենք նրա մասին, եթե մենք անտեսենք դա եւ ասենք դա առանձին մարդկանց, առանձին ընտանիքների հարցն է, ուրիշ հարց է, բայց եթե մենք խոսում ենք եւ իմաստավորում ենք սա որպես մեր հասարակության եւ բոլորիս վիշտը, ապա դա ինչ որ ձևով պիտի արտահայտվի, հասնի դեպի այս վերին շերտեր եւ դա դառնա կարեւոր մի կետ, որի շուրջ պիտի կառուցվի դիալոգ, համերաշխություն։ Վերադառնալով այսպես մեր զրույցի այդպես ավելի նեղ բաղադրիչին, մարդիկ, դուք հոգեբաները առաջարկում են, որ դիմեն իրենց, հոգեբանական այդ աջակցությունը ստանան, անվճար աջակցությունների դեպ նշենք, կարևոր է, մարդիկ չեն պատրաստ չեն իրենք գնալ հոգեբանի դուր, այսպես ասենք, նման իրավիճակներում, երբ հայազատները զգում են, որ ունի զինվորը հոգեբանի դիմելու անհրաժեշտություն, սակայն հրաժարվում է, որևէ ճանապարհ կա եւ հոգեբանի կոնտակտը կայացնելու? Իհարկե դա շատ դժվար է, որովհետեւ այս աշխատանքը ենթադրում է անպայման ցանկություն եւ մասնակցություն։ Ձևեր կան այն իմաստով, որ տնայց կարելի է կազմակերպել, բայց նաև միևնույն ժամանակ, այսինքն եթե ինքը չի գալիս, մենք փորձենք առաջարկել աջակցությունը, եւ որոշ դեպքերում դա արդարացված է, բնականաբար, եթե մարդ ունի խնդիր տեղաշարժման, բայց այստեղ շատ կարևոր է այդ սահմանը զգուշ մտնել, հա, որտեղ ամեն մարդ ունի իր իրավունքը, իր ապրումներ ունենալու, եւ մտնելուց առաջ մենք պիտի թակենք այդ դուռը, որ նոր մտնենք, այ մենք պիտի թակենք եւ թույլտվություն ստանանք մտնելու համար։ Ճիշտ է, հնարավոր է, որ թույլ չտա, բայց այդ չի նշանակում, որ մենք ձեռքերս վայր ենք դնում, եւ միգուցե այդ ճանապարհը չի աշխատի, բայց միգուցե կարող է աշխատել նույն հոգեկրթության ճանապարհը։ Ավելի պրակտիկ ինչ որ բան կարող եմ ասել, որ եթե նյութը լինի հարամաչելի, եթե մենք շատ խոսենք նրա մասին, տպագրված նյութեր լինեն, հաղորդաշարեր լինեն, թե կոնկրետ ինչ է այդ ապրումը, հա, ինչպես է դրսևորվում, ինչ դրսևորումներ կարող է ունենալ, մարդը ինչ ազգում, ինչ կարելի անել, միգուցե եթե մարդը խուսափում է անմիջական կոնտակտից, որովհետև ինքը խոցելի է շատ եւ վախենում է, որ ինչ-որ մեկը ներխուժի իր ներքին աշխարհ,
Այդ դեպքում այդ ինֆորմացիան միջնորդավորված, որ անմիջական չի, կարող է մարդուն օգնել, որ ինքը ինքնուրույն սկսի կարդալ։ Բայց ոչ թե թողնենք, որ կարող է ինքը գտնի, կարող է չգտնի, հասկանում եք, կարող է ինքը մեկը սկսի ուսումնասիրել, ելնելով իր անհատական առանձնահատկությունից կամ կարիքից, հա, մյուսը կարող է չկարևորի կամ ճնշի, արտամղի, բայց այսպիսի բան ասեմ, իրականում, ասենք ասեմ, ցավ ստիպում է մարդուն, այստեղ էս է խնդիրը, որ քիչ առաջ ասեցի, եթե մենք բթացնում ենք այդ ցավը, մենք չենք կարող հաղթահարել դա, ցավն է ստիպում, որ մարդը մտածում է, որ այսպես էլ չի կարող անել, ցավն է ստիպում մարդուն անել որոշակի քայլեր, փոխել ինչ-որ մի բան, աշխատել այդ ուղությամբ։ Ամեն դեպքում մարդիկ, որոնք պատրաստ չեն դիմել հոգեբանի, սակայն ունեն այդ ցավը, այդ սարսափելի ցավը, ունենք դեպքեր, երբ այդ դեպքում նրանք դիմում են ալկոհոլի կամ թմրանյութի, այսպես չակերտավոր օգնությանը, նման դեպքերում ինչպես կարելի է հնարավորինս արագ փակել այդ ճանապարհը դեպի ստերության կործան ընտանող ճանապարհը։ Գիտեք, ստեղ նորից երևի միջավայրի, անմիջական միջավայրի դերն եմ ուզում կարևորել, եթե հոգեբանի չի դիմում, գիտեք, այնպես չի, որ պարտադիր բոլորը պիտի դիմեն հոգեբանին, և կա ստատիստիկա, որ ենթադրենք այսպիսի փորձառությունից, որոշակի տոկոսն է հետագայում շատ ախտաբանական խնդիրներ ունենում, մարդիկ այն ամենայնիվ ունեն ռեսուրսներ, իսկապես ունեն ռեսուրսներ հաղթահարելու, հա, և այստեղ միջավայրը, անմիջական միջավայրը կարող են օղակը դառնալ, որի միջոցով, այո, ինքը կարող է հաղթահարել, ուրիշ բան, որ միջավայրն էլ պատրաստ չի, ուրիշ բան, որ միջավայրին էլ կարիք կա նաև աջակցելու, և շատ լավ կլինի, եթե մենք ունենանք ծրագրեր, որ անգամ ընտանիքի անդամներին լինի այդ աջակցությունը, այսինքն այսպես շղթայական, այո, լինի այդ օգնությունը, աջակցելով ընտանիքի անդամին, անուղակի օրեն աջակցում եք նաև զինվորին։ Տիկին Խաչատրյան, ամփոփելով մեր զրույցը, պատերազմի մեկ տարին է լրանում, և այս մեկ տարվա մեջ հոգեբանները որևէ այսպես եզրակացություն կարողացել եք անել, ինչ էր այս պատերազմը մեզ համար, այն մարդկանց համար, որոնք անմիջականորեն կրեցին այս ցավը, և ինչպես ասում են, դասեր արդյոք քաղեցինք, թեկուզ արդեն մասնագիտական, ձեր մասնագիտության բերումով։ Գիտեք, դա այնպիսի հարց է, որ ես ինքս մտորելու կարիք ունեմ, ես ուղղակի ես գիտեի, որ ինձ համար աշխատելը նաև այս մարդկանց հետ միայն մասնագիտական աշխատանք չէր, այլ նաև իրանց հետ լինելն էր, այդ ես այդա հիմա անձամբ եմ ասում, կարող եմ ասել, որ դա որոշակի չափով է ցավը կիսելն էր նաև անձամբ ինձ համար, կարծում եմ շատ շատերի համար, չեմ կարող միանշանակ պատասխան տալ, որտև սրանք բարդ հարցել են և չկան պատրաստի պատասխաններ, չկան հետազոտություններ, կարծես նաև հետազոտություններ չկան, և այս իմաստով, այո, մենք շատ կարիք ունենք ուսումնասիրությունների, հետազոտությունների, այ ասում ենք, այո, մենք այսպես ասում ենք, որ շատացել են սա, շատացել է բաժանությունը, բայց մենք չունենք իսկապես պատկերը, իսկ դա շատ կարևոր է հասկանալու համար, մենք ունենք փոքր-փոքր ուսումնասիրություններ, առանձին մարդկանց դիտարկումներ, բայց ուսումնասիրություններ իրականացնելը և օրինաչափությունները տեսնելը շատ կարևոր է։ Ես իմ փորձից, իմ շփումից, իմ աշխատանքից մարդկանց հետ, ովքեր անցել են այդ ճանապարհով, կարող եմ ասել, որ շատ տարբեր է, շատ տարբեր վերաիմաստավորումներ կան, բոլորն էլ ապրել են դա, բոլորը, իհարկե տարբեր են վերաիմաստավորները, կան մարդիկ ավելի խոցել են, կան մարդիկ ավելի ուժ են գտնում իրենց մեջ և ուզում են հաղթահարեն, կան մարդիկ, ովքեր ինչ-որ լուծումներ են գտնում, ապագայի մասին են խոսում, հենց սկզբից են խոսում ապագայի մասին, ես կարծում եմ, որ վերաիմաստավորման մենք կարիք ունենք և հասկանալու մի գուցե մեր որպես ազգ, որպես հասարակություն, մեր արժանիքները, ոչ միայն թերագնահատելու, այլ նաև մեր արժանիքները հասկանալու, ադեկվատ գնահատելու,
այս ինձ թվում է շատ կարևոր է, երբեմն մենք միգուցե adekvat չենք գնահատում մեր իրողությունը։ Կներեք, հիմա մի բան երևի մի քիչ շեղվեմ, ուղղակի ասեմ, որ Facebook-ում ինչ որ մենք տեսնում ենք, այնուամենայնիվ մի քիչ այլ պատկեր է, քան ինչ որ մենք տեսնում ենք մեր իրականությունում, կարծում եմ, ու դրա համար է կարևոր ուսումնասիրել այդ իրականությունը եւ որը մեզ փաստեր կտա, հիմքեր կտա հիմնվելու, հասկանալու, դատողություններ անելու, կապ հաստատելու իրականության հետ, որ դրանք չլինեն մենակ մեր ուղակի մասնավոր եզրակացությունները եւ մեկս մեկին տարածենք եւ մեկս մեկին փոխանցենք այդ ինֆորմացիան, հա, մենք կարծես ավել շատ հավատում ենք մեկը մեկին ասելուն, քան մենք ուզում ենք իսկապես հիմքեր գտնենք կամ գրած ինչ-որ բանին հավատանք, նկատի ունեմ հիմնավոր վստահելի ինչ-որ աղբյուրի։ Դա էլի գալիս է մի գուցե ընդհանուր առմամբ, մի գուցե, չեմ ուզում որակավորումներ տամ անկեղծ ասած, կրթվածության աստիճանից, հասարակության, մենք գիտենք, որ կրթությունը ոչ այդքան լավ վիճակում է եւ երևի չի ծառայում իսկապես այն նպատակին, որը որին կոչված է, մեծ հաշվով կրթությունը, նեղ իմաստով հոգեկրթությունը, կարծում եմ կարևոր ուղություններից են, որ մենք դրա մասին պիտի մտածենք։ Տիկի Խաչատրյան, շնորհակալություն հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար զրույցի համար։ Մեր զրույցից ինձ համար երկու կարևոր միտք արձանագրեցի, առանձնացրեցի, որ այս չափազանց ծանր ճգնաժամ, այս սթրեսային վիճակը հետպատերազմյան, ամեն դեպքում հնարավորություն է ինքներս մեզ վերադառնալու, այսինքն այն ճանապարհն է, երբ մենք պետք է ինքներս հաշտվենք մեզ հետ եւ վերադառնանք մեր եսին, մեր մարմին, ինչպես դուք ասացիք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հարգելի ուղդիներ, հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբի Արժեքավոր զրույցը այսօր Երևանի պետական համալսարանի ֆիլիսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետի անձի հոգեբանության ամբիոնի վարիչ Նարինե Խաչատրյանի հետ էր։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորին։